իր այդ շատ հեշտ էր նկարահանման հրապարակում, ընկերության մեջ։ Իր մահից մի օր առաջ խոսում էինք հեռախոսով այն մասին, որ պետք է գնանք Ղարաբաղ զինվորների համար ելույթ ունենալու, պայմանավորվեցինք, որ այս շաբաթ օրը մենք գնալու ենք։ Միշտ ինչ-որ կարևոր նուրբ բաներ նկատող, թվում է, թե այդ ամեն ինչի մեջ ինքը կարող է եւ չնկատեր, դե տղամարդա, բայց կգար ականջիդ մի հատ այնպես բան կասեր, շատ կարևոր ու ճիշտ, որ ամեն մարդ չի նկատում։ Հաճախ այցելության էին գալիս ինձ ծառայության, դե ծառայում էի Լուսակերտից քիչ ներքև այդ զորամասում, եւ գալիս էին եւ այնտեղ մտնում էր, սկսում էր այդ սպաների հետ ինչ-որ լուրջ հարցերից խոսել, սրանք զարմացած նայում էին, չէին հասկանում, որ հոգու հետ է խաղում։ Իսկապես, բացի տաղանդավոր դերասան արտիստ լինելու, շատ լավ ընկեր էր, շատ լավ մարդ էր, հնարավոր չէ նույնիսկ հեռախոսով հետը, որ խոսում էր, անպայման մի անեկդոտ, մի բան պետք է պատմեր, հումորի վերածել էր ամեն ինչը։ Լևոնի մասին բերանս չի պատտվում, որ չեմ պատկերացնում, ասեմ մահացել է։ Իր նման այդպես լուսավոր ընկեր, լավ ամուսին, ընտանիքի հայր, դե որպես դերասան բոլորս ենք սիրում, մեծ կորուստ է։ Մարդ, որը իրեն շուրջ միշտ ուրախություն էր սպառում միայն, դա կարող եմ ասել, ուրախ, կենս ուրախ, կոլեգա, շատ հրաշալի կոլեգա, հրաշալի հանձնավորությունները։ Այս Լյովը որ կար, ամենի շատ սենարը փոխվում էր և ավելի լավ սենար էր դառնում այդ տոնական համերդները երեխաների համար, ինչու նաև մեծերի։ Դե փոքրուց միշտ հումորով, միշտ դրության մեջ մտնող, թե նկարման ժամանակ, թե նկարումից դուրս, շատ սրտաբաց։ Ուսանողական տարիներից դեռ ճանաչում էինք, գիտենք, որ հումորով տղա է, բայց նկարահանման ժամանակ այդ հումորը ուղղակի գերազանցեց իրեն, որովհետև նրա կողքին լուրջ չէր կարողանում կանգնել, անընդհատ հումորով։ Միշտ կատակում էինք նկարահանումների, ավելի շատ դուրսներ ֆիլմը, քան թե այն ինչ որ ժապավենի վրա անցկացվում էր։